Ineco Mobile բջջային հավելվածի միջոցով կարող ենք ակնթարթորեն կատարել կոմունալ վճարումները ցանկացած վայրում եւ օրվա ցանկացած ժամի։ Այստեղից կարող ենք կատարել բոլոր կոմունալ վճարումները, այդ թվում հեռուստատեսության, ինտերնետի, IP հեռախոսակապի եւ ճանապարհային ոստիկանության տուգանքի վճարումները։ Կատարենք հեռախոսի վճարում։ Ընտրում ենք ծառայության տեսակը քաղաքային հեռախոս, մուտքագրում հեռախոսահամարը եւ փնտրում։ Այստեղ տեսնում ենք պարտքի չափը, իսկ վճարումը կատարելու համար ընտրում ենք հաշվեհամարը։ Այս գործարքը կարող ենք հիշել որպես ձևանմուշ, տալով որևէ անվանում։ Հաջորդ անգամ տվյալ վճարումը կատարելու համար կարիք չենք ունենա մուտքագրել այս բոլոր տվյալները, այլ պարզապես կընտրենք համապատասխան ձևանմուշը։ Կատարում ենք վճարումը։ Անվտանգության ծածկագիրը կարող եք ստանալ SMS հաղորդագրության միջոցով։ Վերջ, ձեր վճարումը կատարված է։ Այսքանը, շնորհակալություն։